Պատերազմում զոհված Լևոն Ավետիսյանի մայրը Գայանե Ադամյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել. Կյանքիս ամենատխուր նոր տարին եւ սուրբ ծնունդը։ Իմ լույս տղա, իմ հրաշք Լևոն։ Դու գիտես, թե ես ինչ ոգևորությամբ ու անհամբերությամբ եմ 8 տարի անընդմեջ սпасել ես տոնին, որ դու գաս ու երջանկությամբ լցնես մեր տունը, որ դու գաս ու ժպիտ բերես մեզ, իմ աշխար ու կյանք։ Այս տարի մաման չի գրկում քեզ, քեզ մայր հողն ա գրկել, իմ պարծանք։ Բալես, իմ հերոս տղա, կյանքը շատ-շատ Աժան գտնվեց մեր հանդեպ ու տարավ քեզ։ Աշխարը փուլ եկավ, Լևոն։ Իմ ուրախությունը սուկ դարձավ արևս։ Ինչ էլ ասեմ ու գրեմ, ցավս չի մեղմվի։ Սիրտս մխկտում է իմ կյանք, իմ սիրտ Լևոն։ Անարդար ու դաժան աշխար, քո հետ կապված իմ բոլոր երազանքներն անկատար մնացին։ Տղես, մաման մեռնի քո ջանին, իմ հպարտություն, իմ հերոս, թող լույս իջնի շիրիմիդ, իմ լույս։